With your help, we can stop this war. Ուկրաինայի նախագահն այսօր ներկայացրել է, թե ինչ է առաջարկվում խաղաղության ամերիկյան 20 կետանոց ծրագրով Մայամիի բանակցություններից հետո։ Վլադիմիր Զելենսկին ասել է, որ ամենադժվարը տարածքների հարցն է եւ ցանկանում է հանդիպել ԱՄՆ նախագահին այս եւ մյուս զգայուն հարցերը լուծելու համար։ Համաձայնագրի նոր տարբերակով Ուկրաինան պնդում է, որ իրական հրադադար հաստատվի շփման գծի ողջ երկայնքով։ Ռուսաստանն էլ պահանջում է, որ ուկրաինական զորքը դուրս գա Դոնեցկից, որտեղ որպես փոխզիջում ԱՄՆ-ն առաջարկում է ազատ տնտեսական գոտի ստեղծել։ Ըստ Զելենսկիի այս հարցը կարող է որոշվել միայն հանրաքվեով, որը կազմակերպելու համար 60 օր է պետք իրական հրադադարի պայմաններում։ Նա նաև ասել է, որ խաղաղության համաձայնագիրը եւս կարող է հաստատվել հանրաքվեով կամ վավերացվել խորհրդարանի կողմից։ Ռուսաստանն իր հերթին պետք է ամբողջ զորքը դուրս բերի Դնեպրոպետրովսկի, Սումիի, Խարկովի եւ Նիկոլաևի մարզերից։ Բացի դրանից ուկրաինական զորքի թիվը պետք է նվազի մինչև 800,000։ ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն եւ Եվրոպական միությունը անվտանգության երաշխիքներ կտրամադրեն Ուկրաինային ՆԱՏՕ-ի 5-րդ հոդվածի օրինակով։ Ռուսաստանը պետք է օրենքով պարտավորվի կրկին չհարձակվել Ուկրաինայի վրա։ Ուկրաինան Եվրոպական միությանը կմիանա համաձայնագրում նշված ժամկետներում եւ չի ձգտի միջուկային զենք ունենալ, սակայն չի պարտավորվում հրաժարվել ՆԱՏՕ-ի անդամակցությունից, ինչպես նշվում էր նախորդ տարբերակում։ Սա համաձայնագիր է կողմերի՝ Ամերիկայի, Ուկրաինայի, Եվրոպայի եւ Ռուսաստանի միջև։ Մեր կարծիքով դա ՆԱՏՕ-ի անդամների ընտրությունն է։ Ընդունել Ուկրաինային, թե ոչ, եւ մեր ընտրությունն արդեն կատարված է։ Խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո Ուկրաինան պետք է հնարավորինս շուտ նախագահական ընտրություններ անցկացնի։ Համաձայնագրի կատարմանը կհետևի Դոնալդ Թրամփի նախագահությամբ գործող խաղաղության խորհուրդը, որում ներկայացված կլինեն նաև Եվրոպան եւ ՆԱՏՕ-ն։ Զապորոժիայի ատոմակայանը, որն այժմ ռուսական վերահսկողության տակ է, համատեղ պետք է կառավարեն Ուկրաինան, Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները, սակայն Կիևը դեմ է Ռուսաստանի մասնակցությանը։ Լիարժեք հրադադարն ուժի մեջ կմտնի, երբ կողմերը համաձայնեն համաձայնագրի շուրջ։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Ռուսաստանի հատուկ բանագնաց Կիրիլ Դմիտրիևը Մայամիում իր հանդիպումների արդյունքների մասին արդեն մանրամասն զեկուցել է նախագահ Պուտինին։ Ըստ Դմիտրի Պեսկովի, Մոսկվան իր դիրքորոշման մասին կհայտարարի հնարավորինս շուտ։ Сейчас мы имеем в виду на основе той информации, которая была получена. Այժմ մենք մտադիր ենք մեր ապագա դիրքորոշումը ձևակերպել պետության ղեկավարի կողմից ստացված տեղեկատվության հիման վրա եւ հնարավորինս շուտ շարունակել մեր շփումները ներկայումս գործող խողովակներով։ По тем имеющимся каналам, которые сейчас работают. Այս ընթացքում ռուսական զինուժը շարունակում է ինտենսիվ հարձակումներն Ուկրաինայի վրա եւ գրավել է Դոնեցկի մարզի Սևերսկ քաղաքը, որտեղից փորձում է մոտենալ Սլավյանսկին, շրջանի խոշոր քաղաքներից մեկին։ Սևերսկի գրավումը նաեւ կարող է պայմաններ ստեղծել Կրամատորսկի ուղղությամբ ռուսական հետագա առաջխաղացման համար։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ Սևերսկից դուրս են եկել զինվորների կյանքը խնայելու եւ զորքի մարտական պատրաստվածությունը բարձրացնելու համար։ Ռուսական զինուժը գիշերը նաև հարվածել է ուկրաինական բնակավայրերին եւ էներգետիկ ենթակառուցվածքներին։ Զապորոժիայում 13 բազմաբնակարան շենք է վնասվել կամ վիրավորներ, Չեռնիգովում եւս բնակելի շենք է վնասվել։ Ուկրաինական զինուժն իր հերթին Տուլայում հարվածել է ձեռնարկության։ Ու մինչ Ռուսաստանը շարունակում է հարվածները, Հռոմի Պապ Լևոն IV-ը կոչ է արել Սուրբ Ծննդյան օրը հրադադար հաստատել ողջ աշխարհում, նշելով, թե ցավում է, որ Ռուսաստանը չի համաձայնել ծննդյան տոներին հրադադար հաստատելու առաջարկին։ Իսկապես ինձ մեծ տխրություն պատճառող բաներից մեկն այն է, որ ըստ երևույթին Ռուսաստանը մերժել է հրադադարի խնդրանքը։ Եվս մեկ անգամ ես այս խնդրանքն եմ հղում բարի կամքի տեր բոլոր մարդկանց, գոնե Փրկչի ծննդյան տոնը հարգել որպես խաղաղության օր։